Դուրս ես թռել։ Լավն է։ Դե ինչ, ոնց հասկացա, շարժվելու ժամանակն ա ոնց որ, հա, Արմեն ջան։ Այնքան լավ տեղ ա, որ մարդ չի ուզում գնալ։ Հա։ Ասում է, այնքան լավ տեղ ա, չգիտեմ լսվեց թե չէ, ասում է, այնքան լավ տեղ ա, որ մարդ չի ուզում գա։ Լիճ կանեք։ Լիճ։ Քայլենք լիճն էլ տեսնենք, ժողովուրդ ջան։ Ամեն դեպքում ֆիքսենք։ Շատ ենք իջնում, անդ։ Չեմ անում։ Շատ ա անում։ Շատ ա։ Լիճն բանը, գլեմփինգ ա, ինչ է դա։ Հա, կարող է այդ։ Չուլանները սաղ նկարել եմ։ Հա, ուր ա։ Այ չուլանները, մտի աջ ու ձախ։ Բունկերների մեջ չուլանները։ Խնդրեմ, մեր ընկերը ասում է, տենց չուլանային բանից եթե նեղվողներ կան, ապա կարող ենք տեղում ցուցադրել, ես չգիտեմ։ Այնպես չի, որ զբաղված ենք մեկ այլ քարոզով, մի բան ասվել է, որ էր, որտեղ էր։ Ունեցել չի ակնկալում ենք, որ էլ տենց չի լինի, կամ այնպես չի, որ տենց հետևողական ենք լինելու, որ ես իմ մեր եկեղեցիները, բան, էս խի եք, վերահսկողություն, հարցը դա չի, հարցը այն է, որ մարդիկ, խնդրեմ, որ մարդիկ ասում են, չէ, այդպես չի, այստեղ սենց, կարելի էր առանձին կողմի վրա մի հատ փոքր շինություն անել ու սա տեղավորել այդտեղ։ Հիմի, եթե ասում ենք, էս սրան նկարագրում տանք, ասենք, չուլանի ոնց որ վերածած լինեն, այդ ինչ դառնում է, որ Աստծու տունը բան արեցինք, պղծեցինք, ինչ արեցինք։ Որոշակի իրավիճակին, որոշակի գնահատական ես տալիս։ Դրանով ճիշտ հակառակ, հուշելով, որ մաքուր պահեք Աստծու տունը։ Ստացվում է, այդքան բան անողը վատն է, այս տհասները լավն է։ Ուժեղ, ուժեղ, ուժեղ տրամաբանություն է, էլի, շատ ուժեղ տրամ։ Հա ջան, հա, ո՞վ է, հա, քահանան է։ Շատ ուժեղ տրամաբանություն է։ Թույն։ Թույն։ Բարև Աստծո, բարի։ Օրհնեցեք Տերը։ Աստված օրհնի։ Ինչպես կարող եմ ձեզ դիմել։ Տեր Փառեն, քահանա Պետրոսյան։ Տեր Փառեն, դուք Հայաստանի Հանրապետության մեծ թվով քաղաքացիների, ովքեր որ անկախ ամեն ինչից կիսում են վարչապետի կարծիքը, որոշել եք, որ նրանց ազատ տեղաշարժը կոնկրետ համալիրի տարածքում կամ Աստծո տնից իրենց օգտվելու իրավունքը կարող եք սահմանափակել կամ կրճատել, ընդհուպ մինչև դուրս շպրտել։ Որպեսզի հետագա մեր երկխոսությունը ճիշտ հունով ընթանա ու դուք ըմբռնեք իմ վրդովմունքի աստիճանը որտեղ է։ Ես չեմ եկել ուղիղ վիճելու, բայց ես ուզում եմ սա քննարկենք։ Կամ կարելի էր քննարկել, հատկապես որ ձայն տվեցիք։ Իմ մայրը կիսում է վարչապետի գաղափարները եւ գտնում է, որ ոչ թե ասել է, որ չուլան են դարձրել եկեղեցին կամ վիրավորում է եկեղեցին, այլ ճիշտ հակառակ, ինչ որ իրավիճակի տալիս է ինչ որ գնահատական։ Եթե իմ մայրը գար այս եկեղեցի, դուք նրան դուրս էիք շպրտելու ու կարծում եք, որ իմ վերաբերմունքը այդտեղ կարա լինի նենց շատ մարդկային։ Խնդրեմ։ Մի րոպե։ Ես քո հարցին հիմա Կներեք, հազար ներողություն, եթեր եմ մտել, ցուցադրում է այս հիանալի համալիրը ու հիմի երևի չանջատեմ, որովհետև ոնց որ մարդիկ հետաքրքրված են մեր երկխոսությունով, շատ լավ կլինի, որ երկխոսությունը ստացվի։ Ուրեմն խոսքիս եւս մեկ անգամ հիշեցնեմ։ Խոսքս ուղղում եմ բոլոր այն անձանց, անկախ պաշտոնից, դիրքից, կարգավիճակից, ովքեր պետական գործիչներ են, ղեկավար մարմին են, թե հասարակ քաղաքացի, բայց նիկոլական գաղափարների հիվանդություններով են տառապում եւ ունեն հակաեկեղեցական, շեշտում եմ, հակաեկեղեցական, հակաքրիստոնեական եւ հոգեւոր հայրերի դեմ ատելության ու ցինիզմի դրսևորումներ, ապա իբրև Մարմաշեն հովության հոգևոր հովիվ, Մարմաշեն վանքի վանահայր ի պաշտոնե հայտարարում եմ, զգուշացնում։ Իմ հովության տարածքում գտնվող որևէ եկեղեցի կամ սրբավայր, որն իմ ենթակայության տակ է, որովհետև նմանատիպ անձի նկատեցի եկեղեցի մտնելիս կամ լսեցի սխալ արտահայտություններ թույլ տալիս, ապա կտրականապես արգելելու եմ եւ թույլ չեմ տալու մտնեն եկեղեցի կամ տարածք, դուրս եմ շպրտելու շատ կոպիտ ձևով։ Ահա։ Հիմա թող այս ասածներս իբրև օղ անեն իրենց ականջներին, մինչև չդասիարակվեն եւ կարգի ու չափի չգան, չապաշխարեն ու զղջումով խոնարհաբար ներողություն խնդրելով չգան Աստծո տուն։ Ահա։ Իմ ասածի մեջ ինչն է այդպես ոգևորվող, որ Որպեսզի զուգահեռ ձեռքի տակ լինի, կարող եմ ձեր հեռախոսը խնդրել ու տարտար նախադասություն առ նախադասություն անցնենք։ Նախադասություն, նախադասություն ես էլ կարող եմ անցնել։ Ասեք։ Գանք Ուրեմն վերևից։ այստեղ շատ պարզ ու հստակ ես ասում եմ։ Այն մարդիկ, ովքեր որ քրիստոնյա են իրենց համարում, բայց եկեղեցին չուլան են համարում, Եկեղեցին ով է չուլան համարել։ Բազմաթիվ մարդիկ։ Ով։ Բազմաթիվ մարդիկ։ Ով? Անուն ասեք։ Ղեկավարից բազմաթիվ։ Որ խնդրեմ, հղումը կդնեք, որ երկրի ղեկավարը եկեղեցին չուլան է համարում։ Որ խնդրեմ, հղումը ցույց կտաք։ Որտեղ։ Որտեղ։ Հղումը ցույց կտաք, որ վարչապետ, հիմա դուք բանավոր ասում եք, վարչապետը Աստծո տունը, եկեղեցին համարում է չուլան։ Ասես ես շանտաժ եմ անում։ Չէ, ես կարծում եմ կա տարընթերցում, թյուրըմբռնում, որը կարա լինի, որովհետև մարդ ենք։ Ապա խնդրում եմ, որպեսզի մեր խոսակցությունը տարընթերցման տեղիք չտա, խնդրում եմ, ցույց տվեք։ Եղբայր, ես մանրամասների հետևից չեմ մտնում։ Չէ, դուք պիտի մտնեք, որովհետև դուք հրապարակային հայտարարություն եք անում ու խոստանում, Հրապարակայնորեն խնդրում եմ, կրկին ասում եմ։ խնդրում եմ հղումը Կրկին ցույց տաք։ ասում եմ, վարչապետը չուլան է կոչում եկեղեցի։ Ես չի կոչել նման, դուք ստում եք պարզապես։ Դուք Չուլան ստում է եք։ կոչում։ Ցույց տվեք։ Չուլան է Ցույց տվեք, ստում եք։ Չուլան անոց ինչ է։ Ցույց տվեք, ստում եք, ստում եք։ Լավ, լավ, լսեցեք, Արձոմ, լքեցին, մերոք։ Հիմա իրան թողնեմ քեզ հետ խոսեմ, ասեմ ինչա պատահել։ Հա։ Արձոմ, հանգիստ էլ։ Չէ, չէ, չէ։ Արձոմ, մի րոպե մը լքեցին։ Մի հարցը չվերջացրած երկրորդին ասեմ, ինչ ա եղել։ Մի րոպե։ Հարց ունես հետս։ Ես Ինչ։ սեցի հարց ունեմ էլի։ Չգիտեմ, այսպես ինչ ա եղել, կամ լսի ինչ ա եղել, ինգեր։ Մարդիկ, Դու սենց ա։ Եկել ես մտնում ես երկու մարդու խոսակցության մեջ, այսպես ինչ ա եղել։ Բարի եղի, կանգնի, լսի, իմացի ինչ ա եղել։ Հարգենք օրը, հարգենք մարդու, խոսում եմ։ Կոչում է, գնել։ Խնդրում եմ, խնդրում եմ, ցույց տվեք։ Խնդրում եմ, ցույց տվեք, ցույց տամ, ասեմ ժողովուրդ, նայեք, Տեր Փառեն տեսել ա, մեզ էլ ցույց ա տալիս, որ երկրի ղեկավարը ասում ա ուղիղ տեքստով, որ եկեղեցին դա չուլան ա։ Խնդրում եմ, ցույց տվեք, ցույց տանք, հասարակությունը վրդովված ա, անցնի այդ վրդովմունքը։ Եթե չեք ցույց տալիս, ուրեմն դուք ստում եք։ Ինչը նույնպես նորմալ ա, մարդկային զգացողություն ա։ Ես կարամ դա ընկալեմ, որ որոշակի քաղաքական պատկերացումների հետ պայմանավորված, նորմալ ա, որ ունեք քաղաքական պատկերացումներ։ Պայմանավորված դուք քաղաքացիներին խոստանում եք նրա գաղափարները կիսողներին դուրս շպրտել եկեղեցուց։ Հիմա, որպեսզի այս ցասումը անցնի, իսկ ես կողմ եմ, որպեսզի անցնի, խնդրում եմ, հղումը ցույց տվեք։ Ասենք մարդիկ ջան, ես ինձ էլ ասեմ, ասեմ գնել ջան, հեսա կա, ես դու եկել ես մարդ, խնդրեմ, այ ապրես, ապրես, ցավը տանեմ։ Ահա, ահա, մի րոպե, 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 սենց անեմ, որ ահա։ Ես ձեզ պաշտոնապես Չէ, մի րոպե, էսի, չէ, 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 էսի բանը, կեսից ա դրած։ Բայց ինքը Կեսից ա, ասում է, չէ, չէ, չուլանացված են եկեղեցիները։ մի րոպե, մի րոպե, ես խնդրում եմ, դրեք, ամբողջը գտեք, էլի, խնդրում եմ, Ազի ջան, դու մեզնից արագ կգտնես, ցավը Ամբողջ տանեմ։ ինչ կապ ունի, երբ Համով որ անդրադարձ է կատարում Չէ, չէ, մի րոպե, որովհետև ամենասկզբից տրամաբանությունը բերում հասնում ա ուրիշ տեղ։ Դուք չեմ զայնագրում, ուղիղ եթերում ենք։ Հա, ինչու։ Գնել ջան, մի րոպե մը լսեցեք, Կոչում է չուլանանոց։ Նայ, Կոչում է Նախշուն ջան, ցավը չուլանանոց տանեմ։ Սա հանրային տարածք է հիմա։ Այստեղ ես կարող, ես իհարկե կարող եմ ձեզ խնդրել, կարելի է որ դուք կադրում լինեք թե չէ։ Եթե չեք ուզում, չեք լինի, նորմալ է, բայց հանրային տարածքում ոչ ոք չի կարող արկել։ Լսեք, ես բան եմ ասում։ Ընդ որում մի րոպե, չէ, մի հատ ասենք, այս երեխեն վաղը ապրում է, շարունակում է ապրել, ամբողջովին թող իմացի։ Նայ, սիրուն ջան, քեզ հետ է կարող է պատահի ինչ-որ մի պահի։ Առավել եւս, որ ես Փարեղի հետ խոսելուց, Փարեհի, Փարեն, Փարեն, Տեր Փարենի հետ երբ որ ձեն տվեց, ես ասացի, որ եթերում եմ, կարամ, նա ասաց, առավել եւս դա։ Լավ, ասի ջան։ Հա, խնդրում եմ, այդ կառավարության նիստը, երբ որ սկսում է խոսակցությունը գնալ այս ամեն ինչից, դա գտեք, կառավարության էջում կա, խնդրում եմ։ Ինձ չի հետաքրքրում կառավարության նիստը։ Դուք չի կարա ձեզ չհետաքրքրի, բայց դուք բան ասեք։ Ինձ հետաքրքրում է կոնկրետ այն հատվածը, որտեղ կոչվում է Կոնկրետ հատվածով ես հենց հիմա մեր երկխոսությունից կարամ կտրեմ մի հատ երկու բառ ու դարձնեմ կամ շատ լավ բան, կամ շատ վատ բան։ Բայց դրանց ելնելով հրապարակային հայտարարություն եթե անեմ, դուք կարող եք հանգիստ գալ, ինձ նկատողություն անել, չհասկացաք, ես ասում եմ, մտնում է եկեղեցին, եկեղեցին, տեսնում ենք, չգիտեմ, էս աղբե, էն աղբե, չգիտեմ, դեռ տեսել ենք, բոլորս էլ տեսել ենք։ Չեմ ասում հենց այստեղ։ Լինում է։ Շինարարություն է, կարող է տեսնել։ Տես, Տեր Փարեն։ Ես հենց նոր մտել եմ այստեղ։ Անդրադարձ են կատարում նաև ոմանք անդրադարձ են կատարում այդ խոսքի հիման վրա, անդրադարձ են կատարում, որ Մարմաշեն եկեղեցին։ Ո՞վ է անդրադարձ կատարում, վարչապետը։ Չէ, լրատվամիջոցներն են անդրադարձ կատարում, որ լրատվամիջոցներին կարաք դատի տակ, եթե ձեզ բանի հիման տակ տեղեկատվություն են քաղել, կոմենտներից տեղեկատվություն են քաղել, որ Մարմաշեն վանքի եկեղեցու մոմավաճառի բանը հանգուցյալ հոր բաճկոնն էր կախած այնտեղ, չգիտեմ, ում կռ։ Սաղաթար, մի րոպե, մի րոպե կներես, էլ լրատվամիջոցը, որտես բանը, լրատվամիջոցներ կան, առհասարակ ինձ թուրք են անվանել, ես նրանց մերը։ Նայ, հասարակ բան եմ ասում, եթե լրատվամիջոցներ կան, տենց են արտահայտում, դու ոնց կարաս իմ մորը դուրս շպրտես, որովհետև նա լրատվամիջոց տենց է մեկնաբանել, ոնց կարաս։ Լսի, քո մորը ոչ ոք չի դուրս շպրտել։ Այս հրապարակումը նաև դրա մասին է։ Լսի, դրա մասին է։ Հայ առաքելական եկեղեցու առաջի պաշտպանը ես եմ։ Ու եկեղեցին որպես շինություն պատկանում է նախ եւ առաջ ինձ։ Դուք այստեղ ծառ ինձ է պատկանում։ Եկեղեցին իմ իշխանության տակ է, ես եմ այս տերն ու տիրակալը եկեղեցու, հասկացա՞։ Ինչի տերն ու տիրակալը։ Ես եմ տերն ու տիրակալը, որտեւ օծյալ հոգեվորական, որ Աստծուց օծված է, ինձ թքած ունենամ որևէ կարծիքի վրա։ Իմ պետության մեջ կադաստրի եմ ես եկեղեցու։ Կադաստրի թղթերը։ Դու լսի։ Կադաստրի թղթերը բեր։ Հիմա կադաստրի թքած ունենամ, կադաստրի Ոնց կարաս իմ պետության մեջ դու թքած ունենաս։ Հայ քեզի բա կադաստրի թուղթը բեր տենամ հələ։ Տենամ որտեղից ասում որտեղ։ Այո, լավ եմ անում, որովհետև դու հրապարակային շատ ծնունդի, շատ ծնունդի հայտարարություն ես անում։ Շատ գնա քուրեմ լավ է բերանը։ Իսկ ես էլ դե բար Տեր Փարենը, ես մի մի հայհոյանքը չեն լսել։ Ասու տարածքը։ Տեր Փարենը քո մորը չի նշանակի, որ քեզի եսեք։ Այն էլ մի էսա։ Ես կարամ որպես քաղաքացի սխալվեմ ինչ որտեղ։ Դու սրբազան ես, դու քահանա ես, դու ես մի վասկի ծնունդ ես ասում։ Ես քու քեզանով հիացել ենք, կնգամոտ չասեմ։ Քեզանով հիացել ենք։ Գնել ջան։ Եկե սադրում է։ Որոշել է տես կարամ մարդ դուրս շպրտի եկեղեցուց քաղաքական Եկեղեցու տոնն է, հեսա մեր եկեղեցու տոնն է, խնդրում եմ էլի, մենք միշտ լսում ենք ձեր Չի գնահատում, քահանան չի գնահատում։ Մենք կխոսանք իրա հետ, մենք կխոսանք, մենք կխոսանք իրա հետ, մենք միշտ լսում ենք ձեր հաղորդումները, այսօր մեր եկեղեցու տոնն է։ Այսօր ինչ պետք է, մենք իրա հետ կխոսանք, պատարագի ենք եկել, մենք եկել ենք պատարագի գնել։ Հա, Աստված գիտես այդ Կներես ինձ։ Կներես ջան, մի Կներես ինձ։ Հա, մենք եկել ենք ածում այսօր պատարագի մասնակցել։ Հա, Ներում ես ինձ, հա, ներում ես ինձ, ներում ենք, ներում ես ինձ, հա, հա, մենք ներում ենք, եղբայր ջան, գնացեք Աստված ձեր հետ։ Ժողովրդական մարդ ես եղել։ Ամեն էկրանի վրա։ Հա, բայց այդ կոմենտարիաներից դուրս, էլի, ախպերական տաղավարի ֆիքսում Դու ֆիքսես, կը իշկենես պետք չէ։ Լսե, Բայց մեր ախպերս։ քահանան Եկեղեցու տոնն է։ Ես խոստացա։ Մենք ծոմ եկել ենք պատարագի, այսօր մի խոսա։ Խոստացել եմ, Գնացեք խոստացել Աստված հետ, մտար մոմ վառեցի։ Վերջ, խոստացել եմ։ Չի կարելի, թարգը տվի կես տա։ Ինչ որ ցել է քու մամայի դիտի նկատի չունի, գիտես։ Հրապարակային է ու բոլորին է վերաբերում։ Տո իմ մամային էլ ունի, քո մամային էլ ունի, մյուսի մամային էլ ունի։ Իմ մամաս ողորմածի է ապ ջան։ Աստված հոգին լուսավորի։ Աստված առողջություն տա, երկար կյանք տա։ Պետք չէ, պետք չէ, ցավը տանեմ։ Էս մենք սա հայ ենք, իրար պես սպանել։ Անհավասարակշիռ սրբապիղծը։ Չի կարելի, չի կարելի։ Ուրա, այն լիճ կա ասում են ստեղ մոտիկ տեղ։ Դե, դե անտեղ աս լիճն է։ Ոչ եմ թարգե կես տա, վերջացրել է կես տա, որպես կանանց խոսք եմ տվել, վերջ։ Որպես ձեզի։ Հոպա, հիմա ինչքան խոսած այնքան նյարդայնանում եմ, խնդրում եմ, ցավը տան։ Խնդրում եմ։ Ներող, դու ներում ես ինձ։ Սաղն է, հա, ներեմ Հաջորդ։ Որ չխոսակ, ոչ եմ վերջացրել է կես տա։ Всё, հիմա ինչքան շատ ասեք, այնքան կարող է լավ։ Всё, всё, ախպերս, խնդրում եմ, խնդրում եմ, ախպերս։ Ես դրա համար չեմ եկել։ Ես դրա համար չեմ եկել։ Եթերը կա, եթերը սկզբից մինչև վերջ կա։ Ես ընդհակառակը նկարել ցույց եմ տվել հանրությանը, ինչ սիրուն տեղ է, ու խորհուրդ եմ տվել, որ բոլորը ընտանիքներով այցելեն։ Вообще, թող անցնի։ Բայց այնպես մնացած թերություններ Ես ու համել ուզում եմ ստուգել սկզբունքայնությունը մարդկանց։ Ու տեսանք սկզբունքայնությունները։ Բաժակը բախեմ ենք։ Կեղնի ախպեր։ Վռնդեմ։ Վռնդեք, մորուքը թրաշենք, վռնդեք կարակ, սա կյանքդ չկարնես հետ դարձ, հետ գալու ճամփեն չգտնես։ Սուչկա։ Ո՞ւմ տեսագետը գտնես, դա գործն է։